Նկատել եք, բոլորս երեխաներին զարգացնելու համար առաջինը վերցնում ենք կենդանիներ, կենդանիների նկարներ ու կենդանիների ձայներ։ Ես դեմ չեմ այդ ամեն ինչը սովորացնելու համար, ես ինքս սովորեցնում եմ երեխաներին, բայց շատ կարևոր է, որ երեխան նախ առաջինը ճանաչի իր ընտանիքին, ծնողներին, քույր եղբայրներին։ Կարծում եմ բոլորդ կհիշեք, որ մենք նախկինում ունեինք ընտանեկան ալբոմներ, նկարների ալբոմներ, քանի որ այսօր ամեն ինչ վերածվել է գաջեթների, մեր այդ ամեն ինչը այս ապարատների մեջ է ու վերջ։ Մենք նկար չունենք, ալբոմ չունենք, երեխան ալբոմ չի նայում, չի հասկանում ով է մաման, ով է պապան, ով է ինքը։ Իմ կարծիքով մի փոքր մենք էլ ենք նպաստել այդ ամեն ինչին, որ մեր երեխաները զերծ մնան ընտանեկան շփումներից, ընտանեկան տրադիցիաներից եւ մնացած գեղեցիկ բաներից։ Ինչ եմ առաջարկում, վերհիշեք հին ալբոմները, ստեղծեք եւ ձեր երեխաներին օգնեք, որ այդ ամեն ինչը ավելի գեղեցիկ ընկալեն։ Մի տեսակ ամեն ինչ շատ արհեստական է դարձել։